Ցավով պետք է արձանագրել, որ 2020 թվականի պետական բյուջեի նախագիծն իր մեջ մեծապես կրում է իներցիայի շունչը, բազմաթիվ հոդվածներով ու ուղղություններով ֆինանսավորումն ընդամենը նպատակ ունի ապահովելու նախկին իներցիայի շարունակականությունը։ Բյուջեի նախագծում չկան հավակնոտ ծրագրեր, արմատական համակարգային բարեփոխումներ, ընդհանուր առմամբ չկա ստեղծարարություն և նորարարություն։ Մեզ ներկայացվել է մի փաստաթուղթ ոչ թե արմատական համակարգային բարեփոխումների, այլ ընթացիկ օպերատիվ կառավարման մասին։ Սա բյուջե է ոչ թե տնտեսական համամասնությունների փոփոխության, այլ նախկին արատավոր համամասնությունների պահպանման մասին։ Այն դեպքում, երբ Հայաստանի հասարակությունը 2018 թվականի Թավշյա հեղափոխությամբ իշխանության եկած ուժին հենց արմատական համակարգային բարեփոխումներ իրականացնելու քարտ բլանշ է տվել։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը եղել է ոչ միայն նախկին անձերի, այլև նախկին համակարգերի, կառուցակարգերի մերժման հրամայականով։ Անձերը գնացել են, սակայն կառուցակարգերը և այս բյուջեում համամասնությունները մնացել են։